Շատ հետաքրքիր պատասխաններ էին։ Երբ կարդում ենք ծրագիրը, ասում ենք, տեսեք, ստեղ գրած է Շուշի Հադրութի դեօկուպացիա, այս խոսքն եք տվել։ Ձեր ձևավորած կառավարության ղեկավարն ասում էր, մեր հիմնական խոստումն եղել է խաղաղությունը, մեզ դրա համար է ժողովուրդը քվեարկել։ Այսինքն, ստե ինչ գրած է, գրած է էլի, խաղաղություն ենք մենք խոստացել։ Սա վրա ոչ էլ ի դեպ նույնն էր նախընտրական խոստումը։ Դե հիմա նախընտրական խոստում էր էլի։ Ասեցին գնաց, սա էլ կառավարության ծրագիր է։ Ասում ենք օրենքով պարտադրենք կառավարությանը թոշակառուներին այսքան գումար վճարել։ Ասում են, դե ծրագրում գրած է։ Ծրագրը չկատարողականի չկատարելու դեպքում ի՞նչ ա լինելու։ Գնալու եք, ասում եք, մենք էս ենք խոստացել, են ենք խոստացել, խաղաղություն ենք խոստացել, դե համար հիմա ամեն զիջումների գնում եք, որ մի հատ թղթի կտոր այսպես մուրաք, որի վրա գրված լինի խաղաղություն, հետո ասեք, տեսեք, ժողով, խաղաղություն ենք բերել, ասում են 24 թիվը խաղաղություն ա եղել, կրակոցները քիչ են եղել, ինչ ուզել են տվել եք։ Ինչ ուզել են տվել եք, ինչի զուտեղ ուժով այդ ամեն ինչը փոկեն։ Հիմա այդ նույն տրամաբանությամբ գնալու եք այնտեղ ու վերջ։ Իսկ օրենքով որ պարտադրի, որ այսքան պետքա թոշակ վճարվի, պետքա ինչ չվճարեք։ Պարզ ա, չէ՞ որ վճարելու եք։ Հիմա ում եք եկել ստեղ Տիգրան Ավինյանին մեզ չբերեմ։ Լավ, ինչ ում եք ուզում ստեղ խաբեք, որ ասում եք կառավարության ծրագրում գրված է։ Հա, ծրագրում գրված է, արեք, բայց չեք անում։ Իսկ օրենքը չանելու իրավունք չունեք։ Ասում է, ով ասեց։ Եկեք բացեմ, օրինակ, կարդամ, էս ինչ է։ Պետական բյուջեի պակասուրդի ֆինանսավորումը ավելի մեծ չափով ապահովել դրամով փոխառությունների հաշվին։ Մի քանի օր առաջ 750 միլիոնի պարտատոմս եք թողարկել, դոլարի արել եք, չեք արել։ Շարունակենք էլի։ Հենց հետաքրքիր գրականություններ, կարծում էի։ Ներդնել ճանապարհային վճարների գանձման եւ վթարների դեպքում արագ արձագանքման միասնական արդյունավետ էլեկտրոնային համակարգ։ Մի օր ձյուն եկավ, տեսաք, չի ինչ տեղի ունեցավ, սաղ քաղաքը փակվեց, որովհետեւ վթարները չեք կարողանում վերացնեք։ Այո, բոլոր խոստումները խաբել եք, չեք արել։ Բոլոր, լավ, 90%-ը համադրելի բոլորին։ Եվ դրա համար այո պետքա լինի օրենք, որ պարտադրի, որ այս կառավարությունը օրենքով կատարի, օրենքով այդ մարդկանց կարիքները բավարարի, այլ ոչ թե հղում կատարի ինչ որ բանի վրա, կառավարության ծրագրի վրա։ Ֆուտբոլի մասին էլ դե ինչ ասեմ, իհարկե, որ գնաք Իջևանում վերջերս ֆուտբոլի մի հատ մրցաշար էր կազմակերպվել։ Վստահ եմ հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Ես հետո ձեզ կասեմ ում անունով եւ ով էր գնացել բացմանը եւ ինչեր էին բալիկները խաղում, բայց այ եթե գնաք ստադիոն, կտեսնեք նվաստացումը, թե դուք ինչ նվաստացում եք բերել նաեւ ֆուտբոլի գլխին։